Վարածես, վարածես. Խնդրեմ մենյուն, ծանոթացեք. Սա մենյուն, խնդրեմ ծանոթացեք. Այս խմորեղենը իմ հաճախորդը հյուրասիրում է ձեզ գեղեցկույնը, ձեզ շատ հավանել է։ Շնորհակալ։ Ա, ասում են ձեզ։ Ա, շատ լավ, շատ լավ։ Իմ հաճախորդի կողմից ամենաթանկ շամպայնը մերսանի ձեզ։ Այս պարոն ասում է, որ ձեր հաշիվը փակված է այս կյանքում։ Շատ լավ, իմ հաճախորդը ասում է, որ ձեր բոլոր կոմունալները վճարված են բաժիշտ։ Ձեզ հյուրասիրում են ասետրինայի տոլմա, ասետրինը պատացած տոլմայի թպով։ Շատ լավ, իմ հաճախորդը ձեզ հյուրասիրում է եղնիկի տոլմա, այսինքն սովորական տոլմա պատացած եղնիկով։ Այս նեգրի ժպիտը ձեզ պարոնի կողմից, այս նեգրի ժպիտը պատրաստվել է հատուկ ձեզ համար Բարակ Օբամայի կողմից։ Շնորհակալություն։ Շատ լավ, ձեզ ուզում ենք հյուրասիրել թխվածք Նապոլեոն։ Մենակ չասեք, որ Նապոլեոնն է թխել։ Ոչ, ճիշտ ասած, թխել է Օբաման, մենք թխվածք մենակ Օբամայից ենք վերցնում։ Իմ հաճախորդը ասում է, որ ձեր տատիկի թոշակը 1000 անգամով ավելանում է մյուս բոլոր տատիկների հաշվին։ Միրոպե, բայց ես տատիկ չունեմ, ես տատիկ չունեմ։ Այս պարոնը ձեզ նվիրում է տատիկ։ Ուշացար։ Շնորհակալություն։ iPhone 6 iPhone 6 Plus iPhone 6 Plus Վարսավիրանոց iPhone 6 Plus Վարսավիրանոց Plus մեջը լիքը հարստի կանայք ամեն մեկի ձեռը iPhone 6 Plus Կրվում ենք, կրվում ենք Քելբաջարում ծառայող ձեր եղբայրը հենց նոր տեղափոխվեց Դուբայ Շատ լավ Ես զգացված եմ Ներողություն Բռնաբարության համար դատված ձեր քեռին հենց նոր դարձավ համար 701 դպրոցի տնօրենը։ Շնորհակալ եմ։ Ձեր մորքուրի աղջկան հենց նոր 7-րդ դասարանից հանեցին և նշանակեցին Միլպետ։ Շնորհակալ։ Ձեր խոպանում գտնվող թմրամոլ հորքուրի մարդը հենց նոր դարձավ վաստակավոր արտիստ։ Հրոմի պապը նաև ձեր պապն է։ Հրոմի պապը ձեր հորքուրի մարդն է։ Պուտինը հենց նոր դարավ ինստագրամի ձեր ֆոլոուեր։ Շատ լավ, իմ հաճախորդը ձեզ նվիրում է իրավունք սիրահարների այգում քայլել գազոնի վրայով։ Իմ հաճախորդը ձեզ նվիրում է կասկադում եռագույնով նկարվելու իրավունք։ Շատ լավ։ Իմ տիրակալը ձեզ ուզում է նվիրել ուշադրություն, համեցեք։ Կրսկեր։ Չէ, բայց ես չեմ ուզում, նենց ավելի լավ էր։ Իմ տիրակալը ձեզ նվիրում է ուշադրություն։
Շնորհակալություն։ Օ, շատ լավ։ Այս հեռախոսով հենց հիմա ձեզ հետ ուզում եք կապտնվել Ռիհանան եւ հեռախոսով ուզում եք երգել հատուկ ձեզ համար Ռիհանան է։ Իրոք Ռիհանան է։ Ինչ է երգում։ Ամբրելա երգն է։ Ամբրելա ինչպես եւ հրամայել եք Ռիհանիկին։ Շնորհակալություն։ Ռիհանան ձեզ է հարցնում։ Նորից։ Իրոք Ռիհանան է։ Ինչ է երգում։ Թաթուլի երգերից սրտի բանալին։ Ջոգին։ Այս պարոնը ձեզ նվիրում է լողապ Սոչիում։ Պարոնը նվիրում է ձեզ լողապ Իսպանիայում։ Պարոնը նվիրում է ձեզ լողապ Մայամիում։ Մայամի։ Մայամի։ Արդիվոն։ Բայց էլ է վիճակն այս ենց նվիրում է շատ մեծ բան չի։ Ուշադրություն։ Իմ հաճախորդը նվիրում է ձեզ 6-3-ի վրա բուտկա Սևանի ափին։ Այո։ Բրավո! Բրավո! Խոսքեր չունեմ զգացված։ Ներեցություն, ինձ թվում է հիմա թեման կփակվի առհասարակ, քանի որ իմ պարոնը ձեզ ուզում է առաջարկել իր սիրտը եւ ձեռքը, ամուսնացեք նրա հետ։ Գիտեք, մի տեսակ ամեն ինչ սկսում է աճել եւ ասեմ ձեզ, ես կյանք տեսած աղջիկ եմ։ Ու ես ինչքան ժամանակ արդեն աղջիկ չեմ։ Ուշադրություն, իմ պարոնը ձեզ նվիրում է, համեցեք։ Աղջիկեք, բրավո։ Հապա ձեզ ես չեմ ուզում, նենց ավելի լավ էր։ Ուշադրություն, մենք ձեզ դու։ Միապե, չէ։ Սենց լավա։ Սենց ավելի լավա, շատ լավա սենց։ Շատ լավ, իմ պարոնը ձեզ նվիրում է։ Ես ինչ եք նպաստում։ Ինչ արել է հետ եմ անում։ Ես չեմ ասկան, ես իմ աստեղից կգնամ, հա։ Ինչ ա կատարվում։ Մի վարկյան նստեք, հանգստացեք, քանի որ հենց նոր իմ պարոնի շնորհիվ դուք դարձաք Հայաստանի ամենահարուստ մարդկանցից մեկը, քանի որ նա ձեզ նվիրում է ջրաշխարհի ճանապարհի ալագաչափը։ Ուշադրություն, իմ արքան, հենց հիմա ձեզ նվիրում է Երևան-Գյումրի ճանապարհի վրա գտնվող ամենակաշառակեր գայշնիկին։ Օբլ